Օրը տոնական է մտնոլորտ նարավեր քան ջերմ, հաճելի անակնկալը միաժամանակ թե ոգևորում եւ թե հուզում է բացառապես բոլորին, աշակերտներից մինչեւ ծնողներ ու մանկավարժներ։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Սարուկյանի նախաձեռնությամբ Փարավոն ժամանցի եւ հանգստի կենտրոնում կազմակերպված վերջին զանգի տոնական միջոցառումն ամփոփում է շրջանավարտների դպրոցական տարիներն ու ազդարարում է դեպի նոր, ավելի մեծ կյանքի սկիզբը։ Դպրոցական վերջին միջոցառումը միասնական նշելու Գագիկ Սարուկյանի ցանկությունն ու նպատակը մեկն է՝ հիշարժան դարձնել մանկությունից պատանեկություն անցնող շրջանավարտների օրը։ Կոլյա Ծառուկյանի անվան միջնակարգ դպրոցի շրջանավարտների համար տոնական միջոցառման ամենասպասված հյուրերը Գագիկ Ծառուկյանն ու Ծառուկյան ընտանիքի անդամներն են։ Նրանց շնորհավորելու եւ դեպի մեծ կյանք բարի երթ մաղթելու է եկել Ռոզա Ծառուկյանը։ Երջանիկ եմ, որ շուրջ 18 տարի ինձ բախտ վիճակվեց ողջունելու յուրաքանչյուր տարվա շրջանավարտերին։ Ես երջանիկ եմ, որ ապրում եմ եւ կարողանում եմ յուրաքանչյուր տարի ճանապարհել այդ գեղեցիկ երիտասարդերին։ Օրնված խաչ եւ նոր կտակարան, ավանդույթի համաձայն Ռոզա Ծառուկյանը շրջանավարտներին շնորհավորելու դատարկաձեռն չի գալիս։ Ես նրանց նվիրում եմ, ինչպես բոլոր շրջանավարտերին խաչեր, որոնք օժտվել են այսօր Սուրբ Գեդարքել եկեղեցու պատարագի ժամանակ, նվիրելու եմ նոր կտակարաններ, որպիսի իրենց կյանքի ամբողջ ընթացքում ուղեկից լինի բարի ճանապարհ են ցանկանում։ Մայրական օրնանքը փոխանցելուց եւ կանաչ ճանապարհ մաղթելուց հետո շրջանավարտներին հանձնեցին խորհրդանշական նվերները։ Քիչ առաջ իր խոսքում Տիկին Ռոզա Ծառուկյանը ասաց, որ պետք է մարդը լինի բարի, կամեցող, բարի գործ։ Եվ այո, բարին միշտ բարություն է ծնում, բարությունը միշտ բարին է ծնում։ Եվ դրա համար էլ ես ասում եմ, օրնը սկսենք բարի խոսքով ու կտեսնենք, որ այսպիսով կյանքն ավելի կհեշտանա, բարությամբ էլ կվերջանա։ Երախտապարտենք, որ այսօր Ռոզդիկին Ռոզա Ծառուկյանը մեր կողքին է, նա իր խորհրդանշական նվերներով իր օրնանքն է հայտնում մեզ, շատ շնորհակալ ենք նրան։ Տպարտենք, որ Առինջի Կոլյա Ծառուկյանի անվան դպրոցի շրջանավարտներն ենք եւ դա մեզ շատ պարտավորեցնող է եւ խոստանում ենք, որ բոլորս կլինենք արժանի զավակներ մեր երկրի համար։ Այսօրը շատ կարեւոր օր էր մեզ համար, քանի որ պարոն Ծառուկյանը մեզ խոսք տվեց, որ հրաշալի օր է մեզ մաղթելու ու հրաշալի օր ենք անցկացնելու մենք այսօր, եւ ինչպես միշտ եղավ իր խոստման տերը, այսօր մենք անցկացնում ենք աննկարագրելի հրաշալի ու ուրախոր։ Թևակողում ենք նոր փուլ, մտնում ենք նոր փուլ կյանքի, այս պահին շատ լավ է, որ մեր կողքին կան այսպիսի մարդիկ, Հայաստանի նման մարդիկ պետք են, ու նման օրինակը մեր համար խթան է, որպեսզի մենք էլ հետագայում արդեն փորձենք նման օրինակով ծառայել մնացածներին, մեր հետագա սերունդներին։ Դպրոցական վերջին զանգի վերջին միջոցառումը միասնական նշելու Գագիկ Ծառուկյանի ցանկությունն ու գաղափարը խորհրդանշական է եւ շատ կարեւոր կյանքի նոր փուլ մտնող երիտասարդների համար, խոստովանում են մանկավարժներն ու ծնողները։ Տարիներ շարունակ դպրոցի պատմությունից ի վեր, երևի թե Ծառուկյան Գերդաստանը միշտ, ես ինչքան աշխատում եմ այդ դպրոցում, միշտ մեր դպրոցի կողքին է, սաներին քաջալերող, ոգևորող, իր վառ կերպարով նրանց համար կարծես թե դեպի կյանքի նշանաբան որպես, այդ ընտանիքը որպես հայ օջախի հիմնասյուն, այնպիսին է, որ բոլորը ձգտում են այդպիսին դառնալ, եւ դա ինձ թվում է Ռոզա Ծառուկյանի մոր տեսակ լինելու կարողության մեջ է։ Դեմս պարոն Ծառուկյանի, թող նմանեն վեր որդիները իրենց, մենք էլ Տիկին Ռոզայի նման հպարտանանք, որ այդպիսի զավակներ ենք մեծացնում հայ ազգի մեն ժողովրդի համար։ От души, от сердца хочу поздравить детей с их окончанием. Пожелать им добра, радости, удачи, везения, чтобы всегда они были окружены хорошими, добрыми людьми, как, например, наш господин Ծառուկյան, который, видите, какой красивый праздник организовал для детей. Մենք շատ ուրախ ենք, որ անցկացում ենք այսօր միասին մեր ընկերների ու հարազատների հետ, կատարվեց բոլորս երազանքը, ինչ որ չափով, որ ավարտում ենք դպրոցը ու ճիշտ այն ասենք, պարոն Ծառուկյանը, մենք նոր կյանք ենք մտնում ու շատ դժվար է լինելու մեր համար, բայց մենք պետք է կարողանանք ուժեղ լինել եւ հաղթահարել բոլոր խոչընդոտները։ Սա մեր կյանքի ամենակարևոր պահերից մեկն է, մենք փոխում ենք մեր կյանքի փուլը, տեղափոխում ենք մի նոր փուլ, որը եւս լի է բազում անակնկալներով, եւ հետեւաբար շատ մեզ համար սպասված օր էր, եւ շատ ուրախ ենք,
Եվ իհարկե իմ ընկերների հետ դնում ենք վերջակետը մեր շատ սիրելի դպրոցական տարիների։ Մեծ համար մեծ պատիվ է այս օրը կիսել Ծառուկյան ընտանիքի հետ եւ զգալ նրանց աջակցությունը եւ սատարը մեզ։ Մեր դպրոցի համար բարի ավանդույթ է արդեն այս եւ մեր շրջանավարտները անհամբերությամբ սպասում են Տիկին Ծառուկյանի հետ հանդիպմանը եւ սեպտեմբերի 1-ին եւ վերջի զանգին։ Խորհրդանշական է այնքանով, որ իրենք դա ամբողջ կյանքում պահում են, իրենք Սուրբ Մասունքին պես են վերաբերում դրան եւ Տիկին Ծառուկյանը այսօր ոչ միայն մեր երեխաների, այլև մեզ համար իսկական մոր, տատիկի, խորհրդատուի, աշխատասիրության խորհրդանիշ է։ Տոնական գեղեցիկ միջոցառմանը մասնակցող շրջանավարտները, մանկավարժներն ու ծնողները հայ ժողովրդի միասնականությունը խորհրդանշող շուրջ բարբրնեցին, բարի հրավիրելով նաև Ռոզա Ծառուկյանին ու իրեն շնորհավորելու եկած մյուս հյուրերին։ Բարեմ աղթանքներ, հրաժեշտի ջերմ ու անկեղծ խոսքեր, կենդանի երաժշտություն և տոնական մթնոլորտ։ Շրջանավարտների վերջին զանգի վերջին միջոցառումը շարունակվել է մինչև ուշ երեկո։ Գագիկ Ծառուկյանը շրջանավարտների համար ևս մեկ անակնկալ էր պատրաստել։ Տոնական երեկոյի ավարտին կտրվեց նաև վերջին զանգի տորթը։ Արինջի Կոլյա Ծառուկյանի անվան միջնակարգ դպրոցի շրջանավարտների դպրոցական վերջին միջոցառումը առանձնահատուկ ձևով նշելու և հիշարժան դարձնելու գեղեցիկ ավանդույթն ու Գագիկ Ծառուկյանի ցանկությունը երիտասարդների համար այս վրշորոշ փուլում անտեսված չլինելու գիտակցումն է և համոզմունքը, որ նոր կյանքի ճանապարհին նրանք միայնակ չեն։ Թող վերջին զանգի ողանջները իրականություն դարձնեն յուրաքանչյուրի նվիրական իղ ձեռն ու նպատակները, դառնան սկիզբ նոր ձեռքբերումների ու բազմաթիվ նվաճումների։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։